Ողջ ինդուկտիտում է Կաթիվի 12 հեռուստաընկերության օբյեկտիվ լրատվական թողարկումը տաղավարում աշխատում է Սոնա Տոնակայանը։ Այժմ ձեր ուշադրության ենք ներկայացնում կարևոր լրահոսը։ Արդեն 1 շաբաթ է Բորջոմիում պայքարում են ՀՀ մարելուտը։ Վրաստանում արդեն ուղիղ 1 շաբաթ է պայքարում են Բորջոմի անտառներում բռնկված ՀՀ մարելուտը։ Աղետի 7-րդ օրը 24 ժամյա ռեժիմով դեռ շարունակվում են մարման աշխատանքները, կրակը կրկին տարածվում է երկրի հարավային հատվածում։ Տեղեկության համաձայն կրակնացել է Ախալցխայի մունիցիպալիտետի Սոճու և Եղևնու փշատերև անտառ, սակայն ներքին գործերի նախարարության տեղեկություններով կարմիր գոտուցային կողմ չի անցնում։ Պաշտոնապես Բորջոմի Ախալցխի ճանապարհին այրվում է 150 հեկտար անտառ։ Բորջոմյան բռնկված հրդեհի ստույգ պատճառը, ինչպես նաև վնասի չափը, առայժմ հայտնի չէ։ Հիշեցնենք, որ 3 ներքին գործերի նախարարությունը հայտարարություն տարածեց, որ Բորջոմի մունիցիպալիտետի հրդեհների մեծ մասն այս պահին տեղայնացված է։ Ուժեղ քամին և բարձր ջերմաստիճանը, սակայն, շարունակում են խոչընդոտել հրդեհի մարման գործընթացին։ Այսօր լրանում է ընտրված բուհն ու ֆակուլտետը փոխելու վերջնաժամկետը։ Դիմորդները մինչև այսօր ժամը 18:00 կկարողանան փոփոխություններ կատարել կրթական ծրագրում ընդունելության ցանկ, այսինքն փոխել ընտրված բուհը կամ ֆակուլտետը։ Դիմորդները պետք է օգտագործեն սեփական գրանցման էջը, եթե ցանկանում են փոփոխություններ կատարել ծրագրերի վարկանիշային ցանկում։ Այս մասին տեղեկություն է փոխանցում Վրաստանի քննությունների և գնահատման ազգային կենտրոնը։ Ուսումնական ծրագիրն ընտրելիս դիմորդները պետք է ուշադրություն դարձնեն հետևյալ գործոններին. արդյոք կրթական ծրագիրը հավատարմագրված է, արդյոք հատուկ պահանջներ են սահմանված կրթական ծրագիրի համար, կրթական ծրագրում առկա տեղերի քանակը, ինչպես նաև ծրագիրի ուսման վարձը։ Այժմ ներկայացնենք տեղեկատվություն, թե երբ կսկսվի Վրաստանում դասաprocessը համալսարաններում։ Վրաստանում բարձրագույն ուսումնական հաստատությունները համավարակի պատճառով գործում էին տարբեր ձևաչափերով, սակայն աշնանային կիսամյակը Թբիլիսի պետական, Իլիայի պետական, Վրաստանի տեխնիկական և Սամսկի Ջավախքի պետական համալսարաններում կսկսվի ամբողջությամբ առկա ձևաչափով։ Թբիլիսի պետական համալսարանում բակալավրի աստիճանի ուսանողների համար ուսումնական տարվա օրացույցը կազմված է հետևյալ կերպ. աշնանային կիսամյակ, լեկցիաների և խմբերի գրանցման շրջան սեպտեմբերի 12-ից մինչև 19-ը, դասընթացի շրջան սեպտեմբերի 19-ից մինչև դեկտեմբերի 31-ը, քննական շրջան հունվարի 9-ից մինչև փետրվարի 6-ը, իսկ լրացուցիչ քննությունները փետրվարի 13-ից մինչև 18-ը։ Գարնանային կիսամյակ լեկցիաների և խմբերի գնացման շրջան փետրվարի 27-ից մինչև մարտի 6-ը, դասընթացի շրջան մարտի 6-ից մինչև հունիսի 17-ը, քննական շրջան հունիսի 19-ից մինչև հուլիսի 15-ը, իսկ լրացուցիչ քննությունները հուլիսի 21-ից մինչև 27-ը։ Թբիլիսի պետական համալսարանում մագիստրատուրայի աստիճանի ուսանողների համար ուսումնական տարվա օրացույցը կազմված է հետևյալ կերպ. Աշնանային կիսամյակ լեկցիաների և խմբերի գնացման շրջան սեպտեմբերի 26-ից մինչև հոկտեմբերի 3-ը, դասընթացների շրջան հոկտեմբերի 3-ից մինչև դեկտեմբերի 31-ը, քննական շրջան հունվարի 18-ից մինչև փետրվարի 8-ը, իսկ լրացուցիչ քննությունները փետրվարի 15-ից մինչև 23-ը։ Գարնանային կիսամյակ լեկցիաների և խմբերի գրանցման շրջանը փետրվարի 27-ից է սկսվում մինչև մարտի 6-ը, դասընթացների շրջանը մարտի 6-ից մինչև հունիսի 17-ը, քննական շրջան հունիսի 19-ից մինչև հուլիսի 15-ը, իսկ լրացուցիչ քննությունները հուլիսի 21-ից մինչև 27-ը։ Իլիայի պետական համալսարանում ուսումնական տարվա օրացույցը կազմված է հետևյալ կերպ. աշնանային կիսամյակ դասաprocess սկսվում է սեպտեմբերի 26-ից և այն կավարտվի մինչև հունվարի 21-ը։ Ձմեռային արձակուրդները նախատեսված են դեկտեմբերի 26-ից մինչև հունվարի 7-ը, քննական շրջանը հունվարի 23-ից մինչև փետրվարի 18-ը։ Գարնանային կիսամյակում դասաprocessը սկսվում է մարտի 6-ից, իսկ կավարտվի հունիսի 17-ին։ Քննական շրջանը կմեկնարկի հունիսի 19-ին և կավարտվի հուլիսի 15-ին։ Վրաստանի տեխնիկական համալսարանում դասաprocessը կսկսվի հոկտեմբերի 3-ին և առկա ձևաչափով, իսկ Սամսկի Ջավախքի պետական համալսարանում դասաprocessը կսկսվի սեպտեմբերի 12-ին, ևս առկա ձևաչափով։ Թուրք-վրացական սահմանին սպանությունը տեղի ունեցել մասնակցությամբ Վրաստանի քաղաքացին։ Վրաստանի քաղաքացին Թուրքիայում սպանել է 2 վրացու, ապա ինքնասպան եղել, հայտնում են թուրքական լրատվամիջոցները։ Դեպքը տեղի ունեցել Վրաստանի սահմանի մոտ թուրքական Արհավի շրջանում։ Թուրք-վրացական Սալփիի անցակետն անցնելիս տղամարդը ինքնասպան է եղել, երբ ոստիկանները փորձել են ձերբակալել նրան։ Ըստ առկա տեղեկությունների Վրաստանի քաղաքացին, ում ինքնությունը մինչ օրս պարզված չէ, տանը, որտեղ բնակվում էր ևս 2 հոգու հետ, անհայտ պատճառով հրազենից կրակել, սպանել է նրանց։ Սպանվազներից մեկը կին է, գրում են թուրքական լրատվամիջոցները։ Թուրքական ոստիկանությունը միջադեպի հետ կապված հետաքննություն է սկսել։
Այժմ եղանակի մասին. Վաղ նախալքալակում տեղումների հավանականությունը 7% է։ Ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կբարձրանա մինչև 31 աստիճան ջերմության, երեկոյան 13 աստիճան ջերմություն է սպասվում։ Օբյեկտիվ լրատվության համար այսքանն էինք նախատեսել։ Խաղաղ եւ առողջ մնացեք, կհանդիպենք։